Ասկի, դրամային շահումներ, լիքը անվճար սպիններ, Gaming կետայը։ Բարև ձեզ, ինչպես հայտնի դարձավ, Էրիկ Գրիգորյանը ազատվեց շրջակա միջավայրի նախարարի պաշտոնից։ Այս եւ այլ բնապահպանական հարցերի շուրջ կզրուցենք բնապահպանության եւ ընդերքի տեսչական մարմնի նախկին ղեկավար Արթուր Գրիգորյանի հետ։ Բարև ձեզ, պարոն Գրիգորյան։ Սեփական դիմումի համաձայն Էրիկ Գրիգորյանը ազատվեց շրջակա միջավայրի նախարարի պաշտոնից եւ հանդես եկավ 111 կետից բաղկացած իր կատարած աշխատանքի վերաբերյալ հաշվետվությամբ։ Եթե ծանոթ եք այդ հաշվետվությանը, խնդրում եմ ձեր մեկնաբանությունները։ Ես անկեղծ չեմ կարծում, որ շրջակա միջավայրի նախարար Էրիկ Գրիգորյանի հրաժարականի շուրջ արժե շատ ծավալվել, ինչպես երևում է իր ներկայացրածից, ինքը դժգոհ չէ իր կատարած աշխատանքից, Նա նշել նաև, որ մեր աշխատանքները այս համատարած սենսացիոն եւ լայքաբեր տեղեկատվական հոսքում տեղ չգտան եւ հնչեղության չարժանացան, միգուցե շատ զբաղված էինք հենց համակարգ կառուցելով, քան աղմուկ հանելով եւ շրջակա միջավայրի նախարարության ողջ անձնակազմը, չնայած հնչող քննադատություններին եւ հաճախ անարդար վերաբերմունքին, արել է առավելագույնը տասնամյակներով ժառանգած խնդիրները լուծելու համար։ Քննադատողներից մեկն էլ դուք եք։ Տեսեք, ինչ ասել է համակարգ, ես իսկապես քանի չկա հստակ պատկեր, թե ինչի են այդ մարդուն ազատել աշխատանքից կամ ինչի են ինքը դիմում գրել, ինչպես հասկացանք դժգոհ են միմյանցից, քանի չկա հստակ պատկեր, ես մեկնաբանելու խոշոր հաշվով բան չունեմ, կոնկրետ նրանց միջև փոխհարաբերություններից եւ այլն։ Եթե խոսենք բնապահպանական հարցերից, այո, կարող ենք քննարկել բնապահպանական առաջնահերթություններ, թե այդ ինչ համակարգ են ստեղծել, էլի, այդ որն է, անվանեք հասկանանք, էլի։ Սևանը էլ չի կանաչելու, էլ չի ճահճանալու ամռանը։ Հանքարդյունաբերության հետ կապված հարցերը ինչ-որ արմատական լուծումներ ստացել են, հեկերի հետ կապված հարցերը արմատական լուծումներ ստացել են։ Նախագծան, նախահաշվարկային օրենսդրական փոփոխությունների եւ այլն տրամաբանությունը, եթե դա համակարգ ստեղծել է, օքեյ, ես ուղղակի իսկապես իմաստ չեմ տեսնում այդ անձի հետ կապված ինչ-որ բան քննարկել։ Ինքը մի մարդ է, որ երբեք հայտ չի ներկայացրել ինչ-որ ռեֆորմատոր լինելու, ինքը եղել է, չգիտեմ, նախորդ իշխանության ժամանակ եղել է ինչ-որ տարբեր պաշտոնների վարչապետ Կարեն Կարապետյանի օգնական թե խորհրդական, հետո ինչ-որ Արծվիկ Մինասյանի տեղակալ, դրանից առաջ Քոչարյանի ժամանակ էլ ինչ-որ աշխատել բնապահպանության նախարարությունում, եթե ես չեմ սխալվում։ Իսկն մարդը բոլոր իշխանությունների ժամանակ չինովնիկ ա եղել, կլինի չինովնիկ նաև հաջորդ իշխանության ժամանակ, եթե ստացվի։ Հիմա ինքը հասկանում եք չի եղել ինչ-որ սկզբուկային գաղափարական դիրքերի վրա, որ հիմա մենք քննարկենք, թե այ ինչը ինքը արեց, ինչը չարեց։ Իր հետ կապված ամեն ինչ ածանցիալ է գործող իշխանությունից, այսինքն ավելի վարչապետ, փոխվարչապետ, գործող քաղաքական ուժ այս համակարգի հետ է ածանցվում։ Իր անձի հետ կապված թերևս մենք ամուսարի հարցում կարելի է մի քանի բան քննարկել, որը հիմա չէ, հետո այն ժամանակ ամուսարին, որտեղ Հայաստանի բնության, շրջակա միջավայրի պահպանության խնդիրները իսկապես շատ են եւ դժվար է դրանք համակարգել ըստ առաջնահերթության, սակայն դրանց շարքում կա շատ կարեւոր եւ հետհեղափոխական Հայաստանի համար գլխավոր արգելափակումներից մեկը հենց ամուսարի խնդիրը, որը ոչ միայն բնապահպանական, տնտեսական, այլ նաեւ քաղաքական հարց է։ Անշուշտ ամուսարի հարցը այս process-ները ցույց տվեցին, որ ինքը քաղաքական հարց է։ Մի անգամ ես արդեն ասել եմ, որ եթե դա քաղաքական չլիներ, այլ իրավական հարց լիներ, ապա տեսչությունը ընդունել էր կոնկրետ որոշումներ, որոնք պետք է կատարվեին։ Տեսչության որոշումները չեն կատարվել, թեև դրանք միջև դատարանի կողմից չեղարկվել է, անվերջ ճանաչվել է, չնայած մեկը դեռ շարունակվում է ուժի մեջ մնալ, որտեղ բողոքարկվել է, դրանք պետք է համարվեին պետության կողմից պետության համար ուղեցույց, որտեղ պետական մարմինը ընդունել է որոշում, բայց ի սկզբանե այդ որոշումները որևէ մեկը այդ որոշումներին ուշադրություն չի դարձրել եւ process-ները ընթացել են շրջանցելով տեսչական մարմնի ընդունած որոշումները, հետեւաբար սրանից ուղիղ հետեւություն է բխում, որ այո դա քաղաքական հարց է։ Հիմա ինչ վերաբերում է, եթե ուզում եք կոնկրետ չգիտեմ նախկին նախարարի որոշումներին անդրադառնանք, մի հարց կա, երկու հարց կա ամուսարի հետ կապված, մեկը շատ կոնկրետ է, երբ տեսչությունը որոշում կայացրեց, որ այնտեղ կան Կարմիր գրքային կենսաբազմազանության
միավորներ եւ պետք է դրա հիման վրա եւ դրա հիման ոչ թե պետք է միջնորդագիր ներկայացրած նախարարությանը, որպեսզի ուժը կորցրած ճանաչի, կար սահմանված կարգ, թե ինչպես պետք է այդ միջնորդագիրը ուսումնասիրվեր։ Եվ այդ սահմանված կարգը չի պահպանվել, փոխարենը ինչ որ աշխատանքային խումբ էր ստեղծվել, որը ինչ որ արձանագրություն էր ներկայացրել, դրա հիման վրա տեսչությանը ուղարկվեց գրություն, որ չէ, ձեր ասած փաստերը չկան։ Իսկն այստեղ ընդհանրակարգային այս հարցն է, որ պետք է հասկանալ, թե ինչ իրավական հիմքով է նախարարությունը այդպիսի եզրահանգման եկել, որն էր այդ աշխատանքային խումբ ստեղծելու եւ դրա հիման վրա եզրահանգման գալու իրավական հենքը։ Եվ երկրորդ հարցը LRD-ի կողմից իրականացված ուսումնասիրություններից հետո մշակված այդ փաստաթուղթն է, որի մասին իդեպ ոնց որ թե նշել էր որպես արդյունք, բայց ես կարծում եմ պասիվում է, ոչ թե ակտիվում, որովհետեւ դրանից հետևում է, որ նախարարությունը պարտավորություն ուներ այդ ամենից հետո որոշում ընդունել կառավարության որոշմամբ սահմանված այդ փորձաքննական եզրակացությունը ուժը կորցրած ճանաչելու կարգին համապատասխան։ Իսկ ինքը որոշում չի ընդունել, եւ ներկայացվել է դա ինչ որ մեկին, ընդհանրաբար վարչապետի աշխատակազմին։ Ինչ է ներկայացվել, ինչ իրավական հիմքով է ներկայացվել, ինչու է այդպես ներկայացվել եւ ոչ թե որոշում կայացվել։ Իսկ այս հարցերին գուցե նա դեռ փորձի հանդրադառնալ post factum, բայց ելի եմ ասում, սրանք քաղաքական հարցեր են եւ ճիշտ է որոշում կայացնողը նոմինալ հենց նախարարությունն է եւ նախարարն է, բայց սրանք թերևս կառավարության վարչապետի աշխատակազմի մակարդակով որոշվելի կամ քննարկվելիք հարցեր են։ Ամեն դեպքում պետք է պարզաբանում ներկայացնել։ Այս երկու հարցը ես կառանձնացնեի ամուսարի կոնտեքստում, որոնք բաց են մնացել LRD տված եզրակացության եւ մնացած պետական գերատեսչություններից հավաքված փաստերի հիման վրա որոշման կայացման կամ որոշում չկայացնելու հանգամանքը, ինչպես նաև տեսչության կողմից ներկայացված միջնորդագրի հիման վրա իրականացված ընթացակարգը։ Կորոնավիրուսը եւ ընթացիկ զարգացումները անուշադրության են մատնել, իսկապես ամուլսարի հետ կապված խնդիրը մղել են այն երկրորդ պլան, սակայն դա չի նշանակում, որ ինչպես եւ հետ ներկա կորոնավիրուսային, նախակորոնավիրուսային, այնպես էլ հետ կորոնավիրուսային աշխարհում Հայաստանի այս որոշումը չափազանց կարևոր նշանակություն է ունենալու տարբեր հենց թե ներքին քաղաքական եւ թե արտաքին տնտեսական համատեքստում, ինչ զարգացումներ ունենք հենց ամուլսարի առումով, որտեղ տեղեկատվություն տարածվեց, որ պատրաստվում է ամուլսարի, LRD վաճառում է ամուլսարը։ Լիդիան, ես չգիտեմ, իսկապես որևէ ինֆորմացիա չունեմ, որքան որ ես գիտեմ, նույն process-ները շարունակվում են, համայնքի բնակիչները թույլ չեն տալիս, որպեսզի այնտեղ որևէ աշխատանքներ իրականացվեն։ Ընկերությունն էլ պարբերաբար հայտարարություններ է հանդես գալիս, որոնք ընթացիկ process են, կոնկրետ գործողություն հիմա տեղի չի ունենում եւ ես չեմ պայմանավորում դա կորոնավիրուսի հետ կապված հարցերով, պարզապես այնտեղ process-ները, ինչպես մի անգամ Փաշինյանը ասաց կապանում, status quo ինչ որ կարգավիճակում են, ոչ այս կողմ, ոչ այն կողմ, որևէ մեկը որոշում չի կայացնում, ոչ պետությունն է որոշում կայացնում, ոչ ընկերությունն է որոշում կայացնում արբիտրաժ կամ այլ դատական ինչ որ մարմիններին դիմելու եւ process-ը մնացել է այնպես ինչպես որ կա։ Ամուսարով հավելյալ ինչ որ բան ես չեմ տեսնում։ Անդրադառնանք այլ հանքերին եւ այդ խնդրին գլոբալ առումով եւ վերջին ինֆորմացիան, որ ունենք, որ ջրօգտագործման թույլտվություն տրվեց հենց Արևիկ ազգային պարկում Լիչքի հանքավայրին, ինչ մեկնաբանություն ունեք սրա շուրջ։ Դա որքանով ես եմ տեղյակ, ամիսներ առաջ է տրվել, դա նոր չէ եւ թերևս սա կարող է եւս հերթական հարցերից մեկը առաջացնել, քանի որ Լիչքի հանքավայրը կապվում է Միքայել Մինասյանի շրջապատի անվան հետ, մամուլում կան վերլուծություններ, բաժնետերերի փոխկապակցվածության հետ կապված եւ այս կոնտեքստում մասամբ Արևիկ ազգային պարկի եւ Բողոքար արգելավայրի տարածքում գտնվող հանքավայրը, որը 18 թվականի ապրիլից չի աշխատում, սեփական նախաձեռնությամբ հանքավայրը ուղղակի չի աշխատում։ Խնդրահարույց մեծագույն խնդիրներով այդ հանքավայրը եւ այդտեղ հանկարծ տեղեկատվություն է ստացվում, որ բնապահպանության նախարարությունը տվել է ջրօգտագործման թույլտվություն այդ հանքավայրի, այդպես հանքավայրի շահագործող ընկերությանը, Թացթոուն ինչ որ ընկերությանը։ Հիմա այստեղ էլ հարցեր կարող են առաջանալ, գուցե ես չեմ տիրապետում ներքին խոհանոցին, պարզապես կարելի է կռահելու մակարդակով
փորձել գուշակել կամ նույնիսկ Սիգի բիզնեսը, այդ ապօրինի բիզնեսը, որը եւս գրառում եք արել, որ Գավառի ամենաթողության տնտեսական հիմքը հենց Սևանի Սիգի բիզնեսն է, որը շատ հայտնի պատմություններ կան, հատկապես Ծովագյուղի եւ Նորատուզ գյուղերի հետ կապվող բիզնեսի եւ թելերը տանում են դեպի նախկին համակարգի ուժային ներկայացուցիչներ։ Հա, դե այդ ինֆորմացիան բավականին մանրամասն ներկայացված է մամուլում, սկսած նրանից, որ Վովա Գասպարյանը իր զոքանչի միջոցով ինչ որ Սիգի պահածոների հետ կապված բիզնես ունի եւ այնտեղ նաեւ քրեական հեղինակություններ այդ գյուղերում, որտեղ վերջերս այդ իրադարձություն տեղի ունեցավ։ Իհարկե տնտեսական հիմքը հենց այդ բիզնեսն է, նաեւ այլ բիզնեսներ վստահաբար նրանք կունենան, ես չեմ տիրապետում, բայց Սիգի հետ կապված այն որ հայտնի է, որ Նորատուս եւ Ծովագյուղ գյուղի հետ է կապվում, չեմ ուզում ասել բնակիչները, որտեղ դա շատ լայն կատեգորիա է, պարզ է, որ այստեղ բիզնես գործունեության հետ մենք գործ ունենք, պարզ է, որ այդ բիզնեսը ստվերային է, որովհետև Սիգի որսը անթույլատրելի է, պարզ է, որ ինքը համակարգային կոռուպցիոն բնույթ ունի, որովհետև դա պահածոացվում եւ արտահանվում է, այսինքն քանի օղակ է անցնում, նախ միջև այդ Սիգը հասնի պահածոհացվի, ինը պետք է ունենա կոնկրետ թույլտվություն, այսինքն անասնաբուժասանիտարական եւ այլ հազարումի փորձաքննություն պետք է անցնի, միջև որ թույլատրեն այդ ձկնատեսակը պահածոհացնել։ Իսկ եթե այդ հումքի ձեռքբերման հիմքը, իրավական հիմքը չկա, որևէ մեկ իրավունք չունի տրամադրել այդ սերտիֆիկատը, այսինքն այդ փորձաքննությունն իրականացնել, բայց պարզվում է, որ դա ոչ միայն արվում է, պահածոհացվում է, այլ նաեւ արտահանվում է, այսինքն այստեղ նաեւ մաքսային սահմանի հետ կապված հարց կա, հարկային պարտավորությունների հետ կապված հարցեր են առաջանում, ընդ որում այս հարցը արդեն արծարծում է։ Դուք այդ խնդիրը եւս բարձրացրել եք, երբ աշխատում եք հենց բնապահպանության եւ ընթերգիտաշչական կոմիտեում, ինչ արձագանք եղավ եւ ինչ ընթացք ունեցավ։ Որևէ process չկա, ես գիտեմ որ կա հարուցված քրեական գործ, անգամ ինձ էին մի անգամ որպես վկա էին ներգրավել եւ հրավիրել էին Սևանի քննչական, սիրով գնացի, ցուցմունք տվեցի, սպասում եմ process-ները տեղից շարժվեն, տարի ու քանի արդեն մոտ 2 տարի է գնում այդ process-ը, ինչպես որ մնացած բոլոր process-ները այս գործով եւս ոնց որ թե վերջնաարդյունք չունենք։ Ընդ որում ոչ միայն այս, ու ոչ միայն բնապահպանական, առհասարակ այդքան խոսվում է, թալանել են, կեղեքել են, մի հոգի միջև հիմա չի դատապարտվել։ Բոլորի գործերը կամ ընթացիկ են, կամ ինչ որ մարդիկ փախչում են Հայաստանից, վերահսկողության տակ անգամ գտնվող մարդիկ, եւ ավարտական որևէ գործ չունենք։ Անդրադառնանք փոքր հեկերի խնդիրներին, ժամանակին հենց բնապահպանական տեսչության կողմից ստեղծվել էին հասարակական հիմունքներով գործող աշխատանքային խմբեր։ Այո, դրանք շատ արդյունավետ գործող խմբեր են, որովհետև ես այդ մասն եմ նշել, որովհետև անգամ իրավապահ մարմինների ներկայացուցիչներն էին ինձ զանգարել, խնդրել են, որպեսզի մասնակցեն իրենց ներկայացուցիչները, մասնակցեն աշխատանքային խմբի քննարկումներին, որտեղ լավագույն մասնագետներն էին այնտեղ ներգրավված եւ առարկայական ֆունդամենտալ հարցեր էին քննարկում, ոչ թե ջրաչափական սարքեր տեղադրելու եւ ձկնուղի կառուցելու պայմանների հետ կապված, այլ ընդհանրապես ջրօգտագործման թույլտվությունը, որը տրամադրվել է, Եղեգիսի կիրճում 10, եթե չեմ սխալվում, 17 հեկ է կառուցված, հիդրոկասկադ է, էլի այդքան կառուցել, բայց մեծագույն հարցը, ընդհանրապես այդ գետում այդքան ջուր կա, այսինքն որ դու այդքան էկոլոգիական թող կապահովես մշտապես, այդ հիդրոկասկադը աշխատի, հետներ կենսամիջավայրը չոչնչանա, չոնա միկրոկլիմա կա, հազարամի հարցեր կան։ Հիմա ու քննարկման ընթացքում հազարամի հարցեր էին բարձրացում, սկսած նրանից, որ դա արվել է, որպեսզի Կեչուտի ջրամբարի, չէ՞, այնտեղ միանում են իրար Եղեգիս գետերը եւ Կեչուտի ջրամբարից մի հատ հատված կա, որ կարող է ջուրը բաց թողնել եւ Եղեգիս գետով հոսել։ Իսկ Կեչուտի ջրամբարը Սևանի ջուրն է։ Իսկ Սևանի ջուրը, որպեսզի Կեչուտի ջրամբարից հասնի Սևան, պետք է Արփա Սևան թունելը նորմալ գործի, որը չի գործում, ինչեւ հիմա քանի տարի իբր վերանորոգման մեջ է գտնվում։ Որպեսզի Սևանը չկանաչի, չծաղկի, չճահճանա, պետք է որպեսզի այդ ջուրը պատշաճ մակարդակով, քանակով եւ ժամանակին գա հասնի, որպեսզի ջրի մակարդակը բարձրանա, այդ ստորին հիպոլիմիումի շերտը վերականգնվի, սառը շերտը, որպեսզի հատակից կենսաբազմազանությունը չաճի եւ ճահճացումը դադարի։ Իսկ ամեն ինչ շատ փոխկապակցված է։ Իսկ ինչի՞ց ընդհանրապես Հասան Սևանի կանաչումը հենց կախված է հեկերի աշխատանքից եւ գործունեությունից։ Չէ, ես մի օրինակ ընդհանրապես բերեցի, որ Սևանի ճահճացման խնդիրները բազմաթիվ են, որոնց հիմնականը, ասենք ալֆան ու օմեգան այդ խնդիրների ջրի մակարդակի բարձրացումն է։
Այո, այնտեղ կա հողաշերտի մաքրման հետ կապված հարցեր կան, խեցգետնի պաշարների, կողակի հետ կապված, որը սանիտար ձուկի հետ պաշարների հազար հարց կան, այնտեղ այդ օբյեկտներից ուղիղ կեղտաջրերի հոսքը դեպի Սևան, որը կարծես ասում են կարգավորվել է, բայց ես չգիտեմ, չունեմ լծակները ճշտելու։ Ամեն դեպքում մեծագույն խնդիրը այստեղ ջրի մակարդակի բարձրացումն է, որովհետեւ ջրի մակարդակը դու բարձրացնես, դրա համար կառուցված է Արփա-Սևան թունել, որը Կեչուտի ջրամբարից ջուրը հասցնում է Սևան։ Ես այս օրինակը ինչի բերեցի, որովհետեւ Եղեգիսի կիրճում կառուցված են այնքան հեկեր, որոնք խոշոր հաշվով չեն կարող այդպես աշխատել Եղեգիսի ջրի հաշվին։ Այսինքն հաշվարկը արված է այնպես է թույլտվությունները տրամադրելիս, որ Կեչուտի ջրով աշխատեն ըստ երևույթին։ Եթե Կեչուտի ջուրը չի գալիս, նշանակում է այնտեղ մեծ խնդիր է առաջանում այդ հեկերի գործառնական բանը ապահովելու։ Ամեն դեպքում աշխատանքային խմբերի ժամանակ այս բոլոր հարցերը քննարկում են։ Սրանք առանցքային ֆունդամենտալ հարցեր են, որոնք պետք է դրվեն եւ լուծվեն։ Գուցե ոչ թե պետք է ոնց են կարգավորել այնտեղ ինչ որ եթե ինչ որ գետ 40%-ը արդեն դերիվացիոն խողովակների մեջ է, այդ գետում այլևս հեկ կառուցելու թույլտվություն չկա։ Պատկերացնում եք գետի 40%-ը դերիվացիոն խողովակների մեջ, եւ դա լուծում է, որ էլ չենք թողում այդ գետում բան կառուցեք, հեկ կառուցեք։ Սա է ձեր համակարգային լուծումը։ Համակարգային լուծումը այն պետք է լիներ, որ մենք դնենք, ասենք, եղբայր դու հեկերի այս թույլտվությունները որ տրամադրել ես, 100 քանի 189 է ինչ փոքր հեկերը, որոնք կառուցվել են, դրանցից այսքան մասը անօրինական են։ Դրանք պետք է այո ապամոնտաժվեն։ Գուցե ոչ sense ինչ որ կացնային ճանապարհով, բայց ինչ որ լուծում պետք է գտնվեր, ժամկետ սահմանվեր, ինչ որ մի բան մտածեինք, բայց հիմքը պետք է դրվեր, որ այդ դրա համար ջրօգտագործման թույլտվություն, շմակ փորձաքննություն, շմակ փորձաքննության այդ կատեգորիայով արվել, լուրջ փորձաքննություն չի դա, բայց ամեն դեպքում այդ բոլոր հարցերը պետք է դրվեին սեղանին եւ ասվեին, որ այս հեկերից կարող են գործել սա, այս մյուսները չեն կարող գործել։ Սենց պետք է դու հարցը ֆունդամենտալ լուծեիր։ Եթե ոչ ստացվում է դու նախագծան նախահաշվարկային մակարդակում էլ կմնաս։ Այդ կոռուպցիոն մետաստազները ամենից շատ տարածված էին բոլոր համակարգերում, բայց ավելի աղետալի արտահայտվում էին հենց բնապահպանական ոլորտում։ Որքանով է ձեզ վարչապետը տեղյակ ներկայից իրավիճակին, որքանով է համապատասխան զեկուցվում այս նույն խնդիրների մասին, որոնք դուք քիչ առաջ բարձրաձայնեցիք։ Եթե ես չունեմ էլի տեղեկատվություն դրա վերաբերյալ, թե որքանով է պատճառ զեկուցվում, բայց վարքագծից ու գործողություններից հետևում է, որ առնվազն այդ զեկուցումները հավասարակշռված չեն։ Իսկ միակողմանի ինչ որ ինֆորմացիա, այդ միակողմանի տակ էլ մնացել է, այդ միակողմանի արդյունքում էլ այդ ինֆորմացիայի արդյունքում էլ վերակենում հայտարարումը, թե Հայաստանում այսքան ջրաչափական սարքեր են դրվել հեկերի վրա, դա ներկայացնում է որպես ինչ որ դարակազմի կարևոր բնապահպանական խնդիր է լուծվել, դեպքում որ դա ընդհանրապես, ասենք, մեկ ամսում արվող հարց է, պետք է դրվեր այդ պարտականությունը, դրվեր ժամկետ, մեկ ամսում արեք վերջացրեք, 2 տարվա մեջ դու ինչ որ ջրաչափական սարքեր ես դրել եւ ձկնուղու կառուցման նախագծան նախահաշվարկային ինչ որ փաստաթղթեր ես մշակել։ Դից որ այդ մասով էլ ես կարող եմ ասել, որ վարչապետին կամ ով որ այ այնտեղ զեկուցումները արվում են շատ միակողմանի եւ շահախնդիր կողմերի միջոցով եւ ոչ թե իրական խնդիրները ներկայացնելով։ Մենք ականատես ենք լինում աղմկալի բացահայտումների հենց հանքարդյունաբերության ոլորտում, երբ թելերը տանում են նորից դեպի նախկին իշխանություններ։ Եվ առհասարակ այս խնդիրը ընդերքի հետ կապված օրինքը ձեզ, եթե նոր օգվի, նոր օրինագիծ ներկայացվի, խնդիրը կլուծվի։ Ոչ։ Ոչ մի օրենսդրական փոփոխությամբ ոչ մի խնդիր չի լուծվում։ Խնդիրները լուծվում են, երբ որ դու առարկայական հարցը դնում ես սեղանին եւ պահանջում ես ժամկետ է սահմանում, այդ ժամկետի շրջանակներում ֆունդամենտալ լուծումներ։ Հիշում եք, պարբերաբար Փաշինյանը ինչ որ տարբեր տեղեր, այս վերջում էլ Կապանում ասել էր, որ Քաջարյանի կոնկրետ հանքի հետ կապված, որ դե հա մենք հասկանում ենք, որ մի քանի օրում այդ հարցը չի կարող լուծվել։ Իսկ ով է ասում, որ մի քանի օրում պետք է այդ հարցը լուծվի, բայց ով է պահանջել նրանցից ներկայացնել ժամանակացույց եւ ով է նրանց արժեվ դրել կոնկրետ խնդիրներ, որ ասենք այս խնդիրը այս ժամանակահատվածում պետք է լուծես։ Այո, հեշտ է ասել, դե գիտեք, դե մի քանի օրում լուծվող չի եւ քաշվել մի կողմ, բայց տենց ասելով չի, խնդիրը մնաց։ Խնդիրը անընդհատ ձեր ասած մետաստազի նման անդադ խորանալու է եւ անդադ խեղդելու է հենց ձեզ։ Կամ դուք լուծում եք խնդիրները, կամ դուք շարունակում եք պատճառաբանություններ բերել, թե ինչու դուք չեք կարող այդ խնդիրը լուծել, որը որևէ մեկին չի հուզում։ Ինչ վերաբերում է բացահայտումներին հանքարդյունաբերության ոլորտում, հավանաբար դուք իրական սեփականատերերի բացահայտման մասին նկատի ունեք։
նորից քաջարանի հետ կապված խոսենք, ոչ թե որովհետև ինչ որ հատուկ վերաբերմունք կա, այլ պարզապես ինքը թիվ 1 հանքարդյունաբերական ընկերությունն է, թիվ 2-ը շատ ավելի հեռու է գտնվում, հա, ինքը գիգանտ է ուղղակի հանքարդյունաբերության եւ Հայաստանի առնվազն կոնտեքստում, դրա համար ուշադրությունը մեծ է այդ ընկերության նկատմամբ։ Հիմա այս վերջերս հրապարակվեցին տվյալներ, որ իրենց մոտ ֆունդամենտալ փոփոխություններ են եղել սեփականատերերի մասով, այսինքն այն գերմանական Քրոնիմետ գրուպը իր սեփականատերերով, Պիլարսկիների ընտանիքով այլևս դուրս է եկել խաղից, այսպես ասենք, եւ իր բաժնեմասը վաճառել է անմիջականորեն ընկերությանը։ Իրական սեփականատերերի հայտարարագիրը, որը ներկայացվել է, ցույց է տալիս, թե 37.5%-ը ում է պատկանում, բայց այն 62.5%-ը, որը 75-ն էր Պիլարսկիներին է, դրա 12.5-ը ինչ որ մի գերմանացի նոր ընկերություն է հայտնվել, ինչ որ C2 կապիտալ, իսկ մյուս 62.5%-ը ընդհանրապես չկա, չի երևում ովքեր են դրա հետևում կանգնած։ Այսինքն ստացվում է ինչ որ ընկերությունը գնել է հիմնական բաժնեմասը հիմնական սեփականատերերից, նրանք դուրս են եկել, այլևս իրական սեփականատեր չեն հանդիսանում, սակայն 62.5%-ի իրական սեփականատեր ֆիզիկական անձանց տվյալները որևէ կերպ հրապարակված չէ։ Ընկերությունը ցուցակված է Հայաստանի ֆոնդային բորսայում, պարտատոմսեր է ցուցակել, այսպես ասած, եւ դրա հիման վրա օրենքի համաձայն համարվում է հաշվետու թողարկող, այնտեղ կորպորատիվ իրավունքի մանրամասներ են, չեմ ուզում շատ ծանրանալ, արժեթղթերի շուկայի մասին օրենքի համաձայն համարվում է հաշվետու թողարկող եւ ստացվում է այդ հիմքով այլևս իրավունք ունի այդ մասով չներկայացնել իր իրական սեփականատերերին, պարզապես հայտարարել, որ ես ցուցակված եմ ֆոնդային բորսայում եւ վերջ, պարզապես ֆոնդային բորսայում երբ որ դու ուսումնասիրում ես, նաեւ օրենսդրությունն ես ուսումնասիրում, նաեւ կենտրոնական բանկի խորհրդի մշակած ենթաօրենսդրական ակտերն ես ուսումնասիրում, որովհետեւ չկա պահանջ, որ ֆոնդային բորսայում ցուցակված ընկերության իրական սեփականատերերը ֆիզիկական անձինք պետք է անվանական եւ տոկոսային դրույքաչափով ինչ որտեղ Երևան եւ այդ ինֆորմացիան մատել պետք է հրապարակային լինի։ Մինչդեռ իրական սեփականատերերի մասին կանոնները պահանջում են, որ այո, նրանք պետք է բոլորը հրապարակային լինի։ Եթե 10%-ից ավել բաժնեմաս ունի ինչ որ ֆիզիկական անձ, դա պետք է հրապարակվի։ Այնտեղ երբ իրական սեփականատերերի մասին օրենսդրությունը մշակվում էր, մի կետ մտցրեցին, որ ֆոնդային բորսայում ցուցակված ընկերությունները իրավունք ունեն Կարծիք սա ազգային անվտանգության խնդիր չէ, որտեղ եթե դու չգիտես ով է իրական սեփականատերը, այն կարող է լինել ենթադրենք ադրբեջանցի գործարար։ Դա միանշանակ ազգային անվտանգության խնդիր է, ես ասեմ ավելին, ընդհանրապես իրական սեփականատերերի խնդիրը վեր է հանվել այդ մեծ ութնյակի, մեծ քսանյակի կողմից, որպես փողերի լվացման, ահաբեկչության դեմ պայքարի, այս համատեքստում, որտեղ եթե դու չգիտես ով է ինչ-որ մի ընկերության 20-30% սեփականատերը, որը մեծ գումար կարող է լինել, նրանք կարող են հանգիստ ֆինանսավորել ահաբեկչություն, փողերի լվացմամբ զբաղվել եւ դա նույն հայելային կերպով վերաբերում է նաեւ Հայաստանին։ Իհարկե, դա կարեւոր է ոչ միայն Ադրբեջանի կոնտեքստում, այլ առհասարակ, որովհետեւ եթե 10%-ից ավելի մենք որոշենք, որ 10% պետք է լինի, տարբեր երկրներ տարբեր շեմեր են սահմանում։ Եթե 10%-ից ավել ինչ-որ մեկը քաջարանում ունի բաժնեմաս եւ մենք նրա անունը չգիտենք, ով է իրական սեփականատերը, կարող է դա ոչ թե ինչ-որ բան է, ադրբեջանցի է, հենց Օրինակի համար ենք ասում, ոչ բարեկամ կամ նախկին համակարգի փայլուն կարկառուն ներկայացուցիչ, որը թալանելով ընդեր կարող է այդ նույն գումարը օգտագործել հենց ներկայիս իշխանության հիբրիդային պատերազմ տանելով։ Սա կարևոր հարցեր են, հուսանք որ այն կլինեն օրակարգում իշխանության։ Շնորհակալություն հարցազրույցի համար։ Հիշեցնեմ, որ տաղավարում զրուցում ենք բնապահպանության եւ ընդերքի տեսչական մարմնի նախկին ղեկավար Արթուր Գրիգորյանի հետ գլխավոր իրադարձություններին շարունակեք հետևել առաջին լրատվականի եթերում։